Ինչ ասել ենք մեկ տարի առաջ, հիմա նույնպես կրկնում եմ։ Թրիփը չի լուծում Հայաստանի ապաշրջափակման հարցը։ Ստեղծվում է պանթուրանական միջանցք Բոսֆորից մինչև Չինաստանի արևմուտք։ Իսկ Հայաստանին հնարավորություն չի տրվում Նախիջևանով միանալ, այսինքն Հայաստանի հարավին հնարավորություն չի տրվում Նախիջևանով միանալ Հայաստանի կենտրոնին։ Եւ եթե այս իշխանությունները մտածեին Հայաստանի ապաշրջափակման մասին, ապա թրիփը կընդլայնեին առնվազն Սադարակ, Երասխ եւ հետո արդեն վերև եւ արևմուտք, եւ նաեւ հյուսիսային հատվածը՝ Իջևան, Ղազախ ճանապարհ, այսինքն պետք է լիներ փաթեթային լուծում, որով կկարգավորվեր Հայաստանի Հանրապետության ամբողջական ապաշրջափակման խնդիրը։ Կրկնում եմ, թրիփը այդ հարցը չի կարգավորում։ Նաև մեզ համար դեռևս հարցականի տակ է Հայաստանի ինքնիշխանությունը։ Գիտեք, այս back office, front office, ինչի՞։ Ինչի ենք մենք այդ հատվածի վրա ինչ որ լրացուցիչ կարգավորումներ բերում։ Այսինքն ինչու Բագրատաշենում եւ Բավրայում չկա front office, back office, իսկ թրիփում հանկարծ կա։ Սա բազմաթիվ հարցեր է առաջացնում։ Պարոն Խաչատրյան, ինչու եք պնդում, որ ապաշրջափակման հարցը եւ ձեր ասած երթուղիները, այսինքն չեն գործելու եւ չեն բացվելու։ Ինչպես եք դուք այդ պնդումը անում, եթե գործնականում դեռ ոչ մի ճանապարհ չի գործում, գուցե բացվեն եւ դրանք էլ զուգահեռ բացվեն, այսինքն թրիփի գործարկմանը զուգահեռ ձեր ասած երթուղիներն էլ սկսեն գործել։ Չէ, դրա համար պետք է լիներ քաղաքական պատրաստակամություն բոլոր կողմերի կողմից, այսինքն ադրբեջանական կողմը եւ թուրքական կողմը պետք է հանձնառություն ստանձնեին ապաշրջափակել Հայաստանի Հանրապետությունը, քաղաքական մակարդակի վրա, հայեցակարգային մակարդակի վրա պետք է այդ պարտավորվածությունը ստանձնեին Հայաստանի արևմտյան եւ արևելյան հարևանները։ Կգործի թրիփը, կգործի նաեւ Իջևան, Ղազախ եւ Երասխ, Սադարակ, Երասխ եւ այնուհետեւ ուրեմն Ախուրիկից դեպի Կարս երկաթուղին։ Այս դեպքում մենք իրապես կունենայինք տարածաշրջանային կապուղիների ապաշրջափակում։ Հիմա Հայաստանը պարտավորվածություն է ստանձնել գրավոր, Ադրբեջանի կողմից որևէ գրավոր պարտավորվածություն չկա։ Իսկ որ նշվում է փոխադարձ առավելություններ են լինելու։ Օ, շատ հրաշալի հարց եք տալի։ Իսկ ինչու փոխադարձ առավելություն, այլ ոչ թե ճանապարհ ճանապարհի դիմաց, որովհետև փոխադարձ առավելություն բազմաթիվ դրսևորումներ կարող է ունենալ։ Օրինակ, Հայաստանը Ադրբեջանին տալիս է անխոչընդոտ անցում, Ադրբեջանը Հայաստանին թույլ է տալիս իր տարածքով ինչ որ սահմանափակ ներմուծումներ։ Ի դեպ, որ խոսում էին կառավարության ներկայացուցիչները, հեսա Հայաստանից Ադրբեջանի տարածքով ապրանք է գալու, վաղն էլ Հայաստանից Ադրբեջանի տարածքով ապրանք է գնալու։ Մի լումայի ապրանք Հայաստանից չի արտահանվել։ Այսինքն, սենց որ մեծ-մեծ խոսում էին, դա էլ դատարկ դուրս եկավ։ Լավ, իսկ տրամաբանությունը ուղղակի ինչ է պահանջում։ Փոխադարձության սկզբունք։ Տալիս ենք անխոչընդոտ անցում, ստանում ենք անխոչընդոտ անցում։ Պարոն Խաչատրյան, եւ վերջին հարց այս թեմայով։ Իրենք ասում են իշխանության ներկայացուցիչները, Խնդրում եմ, էլի մի ստիպեք, որ ես իրանց խոսքերը մեկնաբանեմ։ Դա նաև համաձայնագրում նշված է, այսինքն որ սա հայ-ամերիկյան նախագիծ է եւ այստեղ այն մոդելը, որ կիրառվում է, front office, back office, դա երկու կողմերի որոշելիքն է եղել։ Սրա հետ կապված դուք շարունակում եք Եթե դա հայ-ամերիկյան նախագիծ է, ինչի՞ այդ հարցը քննարկվում Բաքվում Ադրբեջանի հետ։ Ես հիշեցնեմ, որ ամերիկյան բարձրաստիճան պաշտոնյաներ J.D. Vance, որ եկավ Հայաստան, քննարկվեց Հայաստանին ուրեմն անօդաչու թռչող սարքերի վաճառքը եւ երկու միավոր վաճառվեց, քննարկվեց 9 միլիարդի դիմաց հնարավոր փոքր մոդուլային ատոմակայանի կառուցման հարցը, բայց Ադրբեջանում քննարկվեց TRIPP-ը։ Եթե դա բացառապես հայ-ամերիկյան է, Ադրբեջանը ինչ կապ ունի այս հարցում։ Այսինքն պետք չի փորձել բացահայտը քողարկել։ Սա միայն հայ-ամերիկյան նախագիծ չէ։ Եվ բացի դրանից էլ հավասարության սկզբունքի մասին ենք քիչ առաջ խոսում այստեղ։ Ես ձեր հետ լիովին համաձայն եմ։ Այո, փոխադարձելիությունը եւ հավասարությունը նշանակում է ստանում ես անխոչընդոտ անցման։ Չէ, հայ-ամերիկյանի մասին եմ ասում։ TRIPP-ը հավասարության սկզբունքով կնքված ծրագիր է։ Դե նայեք, այսքան TRIPP-ից 74% 50 տարի ստանում է ամերիկյան կողմը, 26% ստանում է հայկական կողմը, 50 տարի հետո կես-կես է լինելու, թե 49-51 չեմ էլ հիշում արդեն, արդեն չեմ էլ հիշում արդեն։ Հիմա 200 միլիոնի ներդրում պետք է որ կատարի ամերիկյան կողմը։ Հիմա ես հիմա հարցնեմ երեկ բացված բանի data center-ի մասին, տվյալների վերամշակման կենտրոնի մասին, հա։ Խոսում են, որ դա պետք է անի արտաքին մեծ խոշոր ներդրում, բայց մենք ունենք Հայաստանի ներքին ներդրումներ։ Դրա համար նաև բազմաթիվ հարցեր կան այդ հավասարության հետ կապված։ Եվ մեկ ուրիշ խնդիր է կա, լավ, էլի որ նայենք, եթե Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ սեր է, համերաշխություն է, խաղաղություն է, այդ դեպքում պետք է երկու կողմերը մի հատ հստակեցնեն, իրանք ինչպես են պատկերացնում այդ ճանապարհի գործունեության սկզբունքները, որովհետեւ Ադրբեջանը մի տարվա ընթացքում 100 անգամ կրկնել է, որ TRIPP-ի մուտքը եւ ելքը գտնվում է Ադրբեջանի տարածքում։ Եվ մենք այսօր էլ տեսնում ենք, որ Ադրբեջանի պահանջները Հայաստանի իշխանությունները կատարում են։ Օրինակ, որ ադրբեջանցիները պետք է ճանապարհ մտնելիս եւ դուրս գալիս հայ պաշտոնյաների հետ չառնչվեն։ Պահանջը կա եւ Հայաստանի իշխանությունները փորձում են տարբեր տեսակի սենց աճպարարություններով Ադրբեջանի պահանջը հրամանը կատարել։ Եվ դրա համար ծնվեց Նիկոլ Փաշինյանի այս հայտնի խոսքը, որ դե հիմա մարդկանց հետ չեն առնչվի, կառնչվեն ռոբոտների հետ։ Եվ համեմատությունը բերվեց, այ երբ հայերը գնում են Միացյալ Արաբական Էմիրատներ, որևէ ուրեմն արաբ պաշտոնյայի հետ չեն շփվում, բայց դա գիտեք, որ դա ուղղակի բացայայտ սուտ է եւ կեղծիք է։ Այնտեղ նստած են սահմանապահներ, անձնագիրը տալիս են, ինքը նայում է, լուսանկարում է, կնիքը խփում է, կամ խփի կամ չի խփի։ Ես թեման այս թեման ամբողջացնելու նպատակով ամերիկյան կողմը կարծես թե կառավարիչը իրավունք ունի միանձնյա առանց համաձայնության կարծես թե օտարելու, չէ՞, ասենք իր փայաբաժինը։ Իրանց փայաբաժինը կարող են օտարեն, ում կարող են օտարեն, դա էլ է արդեն սահմանափակում է։ Այնպես որ եկեք չփորձենք երանելին, այսինքն ցանկալին իրականության տեղ դնել, էլի։ Ակնհայտ է, որ այստեղ հավասար հարաբերություններ չկան։ Պարոն Խաչատրյան, անդրադառնանք ԵՏՄ-ում Նիկոլ Փաշինյանի ելույթին, հա, ճիշտ ելույթին չէ, լսեցին, գնաց ԵԱՏՄ, ինչպես ասում էր, նայեց ԵԱՏՄ երկրների ղեկավարների աչքերի մեջ, փաստերը դրեց սեղանին։ Ինչ եք կարծում, այս ամեն ինչից հետո արդյոք կլուծվեն սահմանափակումները, արգելքները կարող են հանվել, թե ԵԱՏՄ-ի այս քննարկումը եւ Փաշինյանի ելույթը կարող է էլի ճիշտ չընկալվի։ Հիմա տեսեք, Հայաստան ԵԱՏՄ, Հայաստան Ռուսաստան հարաբերությունները։ Ռուսաստանն ասում է, այն ձուկը, որը դու մտցնում ես իմ տարածք, իմ ստանդարտներին, իմ նորմերին չեն համապատասխանում։ Այստեղ ԵԱՏՄ-ն ինչ կապ ունի։ Ինչ կապ ունի։ Ասում է, ձուկը, որը դու մտցնում ես, իմ պահանջներին չի համապատասխանում։ Նիկոլ Փաշինյանն էլ փոխանակ մատից, աչքից, հա, փոխանակ ուրեմն ունքը ուղի, աչքն է հանում, ասում է, ես այդ ձուկը առա այնքան վատն էր, ուտելու բան չէր, յուղոտ էր, ճարպոտ էր, եսիմ ինչ էր, եսիմ ինչ էր։ Այս հարաբերություններում է խնդիր, այսինքն ռուսներն ասում են, դե առողջապահական խնդիրներ կան, Նիկոլ Փաշինյանն էլ ելույթ անում, ասում է, իսկականից ձուկը լավը չի։ Հիմա ինքը հարց լուծեց դրանով, թե ավելի վատ տարածեց։ Հիմա այդ ձուկը որ երրորդ երկիրը կգնի։ Կամ փորձել են զարտուղի ճանապարհներով ինչ որ մի բան տանել, գոնե ըստ մամուլի հրապարակումների։ Հիմա ինչ կապ ունես Այսինքն իրավիճակը չի շտկվի հերթական անգամ։ Ես չեմ կարծում, որովհետև քանի խնդիրը չի լուծվել, իսկ խնդիրը քաղաքական հարթության մեջ խնդիր է։ Հայաստանի Հանրապետությունը ընդունել է օրենք, ասում է գնում եմ դեպի Եվրոպական Միություն։ Ռուսներն ասում են, Եվրոպական Միությունը Հայաստանի դեմ վարում են գծված թշնամական քաղաքականություն եւ հետեւաբար դու գնում ես միանաս մեր դեմ թշնամաբար տրամադրված բլոկի, մենք մեզ պատասխանելու իրավունք ենք վերապահում։ Դուք էլ որոշեք, կողմնորոշվեք, գնում եք թե չեք գնում։ Դե ինքը հերթով քաջալերված է, թե ինչքան հեռու է Եվրամիություն գնալը։ Շատ լավ, այդ դեպքում հարց է առաջանում, դու այսօր հայտարարելով քո մտադրության մասին, գործնականում Հայաստանի տնտեսվարողների եւ Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդին պրոբլեմի առաջ ես կանգնացնում այսօր։ Այսինքն դու չունես լուծում այսօր, այսօրվա փաստացի պրոբլեմը փորձում ես փոխհատուցել ինչ որ մի պահ հեռավոր ապագայում հնարավոր շահերով, հնարավոր դրական ազդեցություններով, բայց պրոբլեմը այսօր է։ Այսօր լուծում է անհրաժեշտ։ Պարոն Խաչատրյան, քանի որ Բայց կներեք, ներողություն եմ խնդրում, էլի։ Այն որ Հայաստանի Հանրապետությունը, այս իշխանությունները, այս կառավարությունը դեռ տարիներ առաջ պետք է աշխատեր տնտեսության դիվերսիֆիկացման ուղղությամբ, որպեսզի մի առևտրային գործընկերոջ հետ հնարավոր եւ փաստացի բարդությունները այդքան ճակատագրական նշանակություն չունենային, դա փաստ է։ Բայց ի՞նչ են արել այս մարդիկ։ Որևէ բան չեն արել։ Ինչ որ մեկը Հայաստանից եւ իշխանություններին մոտ կանգնած բիզնես կամ նույնիսկ կարող է բիզնեսներ, Ռուսաստանից ներմուծում էր ոսկի, արտահանում էր Միացյալ Արաբական Էմիրատներ։ Թվերի վրա տնտեսության աճը կա, գալիս ասում են, տեսեք ինչ լավ է, մենք ինչ լավ ենք աշխատել։ Մտածելով, թե պապը ամեն օր փլավ է ուտելու, բայց մի օր այդ փլավը կանգնեց պապի բգին։ Ինչ են իրանք արել, ոչ մի բան չեն արել։ Գնացել է ԵԱՏՄ Ղրղզստանի հետ համաձայնագիր է կնքում։ Այո, բայց դա պետք է արվեր 5 տարի առաջ, 10 տարի առաջ։ Եվ ես նաև չգիտեմ, թե իրանք Ղրղզստան ինչ են արտահանելու։ Սովետի թվին իշխան ձուկը Սևանից արտահանվեց Իսիկուլ, հասնում է մինչև մետր, մետրուկես, համեղ չի, դրանից հետո ինչ արվել, ես իրոք չգիտեմ։ Համեղ չին իմ անձնական սուբյեկտիվ դատողությունն է, կերել եմ ասում։ Պարոն Խաչատրյան, քանի որ ասում եք, որ այսինքն բոլոր կողմերն են դա ասում, որ ստեղծված իրավիճակի հիմնական բանը քաղաքական է որոշումը եւ նաեւ ասում եք, թե ինչ քայլեր բերեցին այս քաղաքական իրավիճակին։ Հիմա սա նշանակում է, որ քաղաքական պետք է լինի նաեւ սրանից լուծումը։ Ինչպիսին, ինչ պետք է անի, այդ օրենքը ընդունվել է, հնարավոր դժգոհությունները Ռուսաստանից հնչում են։ Հիմա ինչ պետք է անի, կա ինչ որ շանս, որ դեռ իշխանությունը կարող է քաղաքական շանս օգտագործել եւ այս խնդիրներին լուծում։ Հիմա դուք ինչ եք ասում, ասում եք մի խելառ քարը գցես ձորը, յոթ խելոքներով հավաքվեք, որոշեք ոնց եք անում։ Ինչպես, ինչ քաղաքական լուծում։ Դա եք ասում, նախ եւ առաջ։ Յուրաքանչյուր քայլի հետևանք հենց այդ քայլի մեջ պարփակված է։ Դա մի խելոք արտասահմանցի է ասել Ջորջ Օրուել անունով։ Այսինքն իրանք որ ստեղ այդ որոշումը, այդ օրենքը ընդունում էին, բայց չէին մտածում հետևանքների մասին։ Կամ այդ մի դասից, այդ մի արածից հետո ինչ դաս են քաղել։ Գնում է Ռուսաստան ընտրություններից առաջ, հանդիպում է Ռուսաստանի նախագահի հետ, որպեսզի խնդիր լուծի, ճիշտ է։ Լուծեց, թե ավելի վատթարացրեց։ Իմ կարծիքով ավելի վատթարացրեց։ Լավ, սկսեց խոսել սոցիալական ցանցերի մասին։ Դու գնացել էիր այնտեղ սիրտը դատարկելու, թե գնացել էիր հարց լուծելու։ Այդ տրամաբանությամբ իշխանությունները որևէ լավ բանի չեն բերի երկիրը։ Մյուս խնդիրը, ինչ պետք է անել, պետք է նախ դնել եւ հստակ հաշվարկել, քեզ ինչն է ավելի ձեռնտու, ԵԱՏՄ-ն, թե ԵՄ-ն, ինչպես ես պատրաստվում անցումը կատարել, եթե հանկարծ որոշես կամ հաշվարկները ցույց տան, որ ԵՄ-ն ավելի նպաստավոր է քո տնտեսության համար։ Պետք է նստես քո գործընկերների հետ, բարեկամական քննարկես այս խնդիրը։ Ոչ թե սենց փորձես կողմի հետ հասնել ինչ-որ լուծման, այդ դիվանագիտական մթնոլորտում ճանապարհով։ Ով ասաց։ Հարցնում եմ։ Չէ, դա հնարավոր է։ Հիմա իրանք ասում են դրեք հանրաքվե, ես էլ ասում եմ դնես հանրաքվե, ինչ։ Եվրոպական միությունը քեզ չի սպասում։ Հասկանում ես, չէ, թուրքական օրինակը մեր աչքի առաջ է։ 40 տարի է թուրքերը դռները ճանկռտում են, ասում են գնում ենք ԵՄ։ ԵՄ-ն թողես, թե չէ։ Վրաստանի օրինակը քո առաջ է։ Այսինքն, եթե դու իրական քաղաքականությունը անտեսում ես եւ սկսում ես ինչ-որ կարճաժամկետ քաղաքական դիվիդենտների համար խաղալ տնտեսությանը, թե դու պրոբլեմ ես ունենալու։ Ես այս հարցին շարունակեմ։ Լավ, կառավարության կառուցվածքը եւ գործունեության մասին օրենքում փոփոխություն են առաջարկել։ Արտաքին գործերի եւ միջազգային առևտրի նախարարություն։ Էլի ինչ են անում, էլի տնտեսությունը քաղաքականությանը ստորադասելու են։ Փոխանակ տնտեսությունը հաշվի առնեն արտաքին քաղաքականությունը որոշելիս, ուղղակի տնտեսությունը ստորադասելու են քաղաքական կասկածելի ինչ-որ առավելությունների դիմաց։ Այսինքն, ձեր հարցինի պատասխան պետք է հստակ նստել թղթով, գրիչով հաշվարկել եւ որոշել։ Բայց պետք է հաշվի առնել հետեւյալը։ Ցավը այսօր է։ Լուծումը Աստված գիտի երբ։ Եվ այդ ցավը զգում ենք մենք բոլորս, ամբողջ մեր տնտեսությունը։ 350 միլիոնի, 350 միլիոնի նոր վարկ են վերցնում, բյուջետային աջակցության վարկ են վերցնում։ Ինչի համար։ Որովհետև իրենց լուծումները բերելու են լուրջ տնտեսական աղետների։